Արցախի պատմության մեջ էլեկտրաէներգի արտադրության հարցում 2016-ը շրջադարձային տարի էր, հասանք ինքնաբավության մակարդակին։ 2017-ին էլ հակառակ փաստին, որ ներքին պահանջարկի զգալի աճը լինելու, Արցախում արտադրված էլեկտրաէներգիան ոչ միայն կբավարարի, այլև կարտահանվի։ Առ այսօր էլեկտրաէներգի արտադրության աճը փոքր հեկերն են ապահովում։ Հանրապետության ջրային ռեսուրսների էներգետիկ հնարավորություններն օգտագործելու ծրագրերը շարունակվում են, սակայն հեռանկարում միայն ջրային ռեսուրսից չէ, որ Արցախում էլեկտրաէներգիա կստանան։ Պաշտոնական մեկնարկը կառավարության ղեկավարը տվեց, պատկան մարմիներին հանձնարարելով արևային էներգիայի օգտագործման ծրագիր մշակել։ Կառավարության ղեկավարի հանձնարարականի հիմքում ոչ միայն խոստումնալի հեռանկարներն են, այլև Արցախում արևային էներգիա օգտագործելու արկա փորձը, որը ճիշտ է դեր մասնավոր հատվածում է առանց պետության աջակցության ու մասնակցության։ Որ արևի լույսը հնարավոր է փոխակերպել էլեկտրականության, մարդկությանը հայտնի էր վաղուց, սակայն գործնականում դա տնտեսական նպատակով սկսեցին կիրառել անցյալ տարի երկրորդ կեսին։ Էներգակիրների պահանջարկի աճը պարտադրեց մարդուն մտածել այլընտրանքային էներգիա ստանալու մասին։ Այսօր այս մոդելը լայն տարածում ունի տարբեր աշխարհամասերում, այդ թվում և Եվրոպայում։ Եվ բնավ պատահական չէ, որ հենց Ֆրանսիայի գործընկերների խորհրդատվությամբ ու աջակցությամբ Արցախում արևային ճառագայթը, որպես վերականգնվող էներգիայի աղբյուր, սկսեցին օգտագործել Շուշիում ֆրանսահայ բարերարի միջոցներով ու նախաձեռնությամբ բացված Եզնիկ Մոզյան արհեստագործական ուսումնարանում։ Առաջարկն ընդունվեց առանց երկար բարակ մտածելու։ Սիրով համաձայնեցինք, նման առաջարկից պետք չէ հրաժարվել։ 3 կիլովատժամ հզորությամբ առաջին ֆոտովոլտաիկ կայանը ամիսներ առաջ տեղադրվեց կրթօջախի տանիքի հարավային լանջին։ Այս վահանակների պանելների վրա տեղադրված ոսպնյակներից յուրաքանչյուրը լույսի մեծ տարածք է կենտրոնացնում փոքր հեծանի վրա։ Նաև ունենք կուտակիչները, ոչ հարկ եղած դեպքում կարողանան կուտակված էներգիան օգտագործել, բայց առայժմ այդ ամենը օգտագործվում է բացառապես ուսումնական նպատակով, որովհետև կայանի ընձեռած հնարավորությունը փոքր է։ Դեռ Մոզյանուն Ֆրանսիայից պանելների հաջորդ խմբականակին են սպասում։ 6 կիլովատժամ հզորության ֆոտովոլտաիկ մոդուլը կավելանա արդեն տեղադրվածին։ Կունենանք արդեն 9 կիլովատ գումարային հզորությամբ ֆոտովոլտաիկ կայան, շուտով ուզում ենք արտաքին լուսավորությունը փոխենք արդեն արևայինով։ Սեփական կարիքները հոգալու, ինչու՞ չէ նաև հետագայում կոմերցիոն նկատառումներով հաջորդ տարի անվճար հոսանքամատակարարում ապահովելու նպատակով ավանդական էներգետիկ ռեսուրսներին կփոխարինեն նոր տեխնոլոգիաները նաև Ստեփանակերտում գործող Park Hotel Արցախ հյուրանոցում։ Ֆոտովոլտաիկ կայաններ կապահովի հյուրանոցի հոսանքը։ Գործընկերը արևային էներգիայի համակարգեր եւ էլեկտրախնայողական լուծումներ առաջարկող հայաստանյան RP Solar ընկերությունը կլինի։ Park Hotel-ի հետ համագործակցությունը արդեն մի տարվա պատմություն ունի։ Արդյունքը հյուրանոցին կիստ տնտեսական կառուցում տեղադրված 2 տոննա տարողության բակն է եւ տանիքի վրա վակուումային կոլեկտորները, որոնք անկախ տարվա եղանակից ցերեկային լույսի դեպքում կլանում են արևային ճառագայթման լայն սպեկտր ու այն փոխակերպում ջերմային էներգիայի։ Արևի ճառագայթման հզորությունից կախված բակի պարունակությունը կարող է հասնել միջով 100 աստիճան Ցելսիուսի։ Դրա շնորհիվ էլ մասամբ լուծվում է հյուրանոցին և ռեստորանին անրաժեշտ տաք ջրի մատակարարման հարցը։ Բավարարում է հյուրանոցի տաք ջրի 20%-ը։ Ջրատակացման ծախսերը որոշ չափով օպտիմալացրել են նաև Մոզյան ուսումնարանում։ RP Solar-ն 250 լիտրանոց 1 բակ նվիրել կրթօջախին խոհանոցի կարիքների համար, եւս մեկնել 100 լիտրանոց ուսումնական նպատակով։ Ուսումնարանի տնօրենը գործի բերումով եւ ինչպես հետո խոստովանեց դերմանկուց արևային էներգիա գեներացման նկատմամբ ունեցած հետաքրքրվածությունը բավարարելու համար, տեղյակ է իր ղեկավարած հաստատության տանիքի լանջերին տեղադրված արդի սարքավորումների ամեմի դետալի մասին։ Սեփական գիտելիքները հանրամատչելի դարձնելու հարցում էլ բարիկամեցողություն է ցուցաբերում։ Հավանաբար սա էլ իր դերը ունեցավ, որ Ֆրանսիայի հայկական հիմնադրամի ու RP Solar-ի աջակցությամբ եւ Մոզյան ուսումնարանի միջնորդությամբ Շուշիում արդեն 5 առանձնատներ ապահոված են էկոէներգիա օգտագործող ջրատակացուցիչներով։ Շուտով կմեկնարկի ծրագրի երկրորդ փուլը, շահառուներն արդեն հերթագրված են։ Ընտանիքներն ընտրվում են հաշվի առնելով սոցիալական վիճակը եւ գոնե ինչ որ չափով պետք է վճարունակել լինեն, որովհետև շահառու ընտանիքը պետք է նախնական միանվագ մուծում կատարի տակացուցիչի արժեքի 10%-ի չափով, մնացյալը 3 տարվա ընթացքում անսական կտրվածքով։ Մեր ջուրը տակացնելիս հա գազով այդ ահագին գումար ագնում, եւ որ ասան տակացուցիչ սկսալու արդեն հետաքրքրվել է այդ ինչ անանը ներկայացնում։ Որոշեցի դիմիմ։ Չմերժեցին եւ հունվարին տեղադրեցին 300 լիտր տարողության բակը։ Դա թերմոս բակ է, որը որ օրական ընդամենը ունի 1 աստիճան Ցելսիուսի կորուստ ագջերի, բացի դա էլ, եթե արև չունենք, նույնիսկ լույսի առկայության դեպքում էներգիան գեներացվում է։ Արևային էներգիայով սնվող ջրատակացուցիչը նաև հագեցված է հավելյալ սարքավորումով, որը ձմռան ցուրտ մառախլապատ եղանակներին օգտագործելով ավանդական էլեկտրաէներգիան ջրի ջերմաստիճանը բարձրացնում է ըստ անհրաժեշտության։ Նորարարության ընձեռած այս հարմարավետությունից ու քիչ ծախսելու այս հնարավորությունից գոհ են վերթաքաղաքում։ Շահագործումը շատ ճիշտ է, ահագին
գազը էկոնոմի է դարալ մեր տանը։ Իդեպ նույն Շուշիում երկու ընտանիք հետաքրքրված են նաև ավտոնոմ ջեռուցմամբ, դարձյալ օգտագործելով այլընտրանքային արևային էներգիան։ Արհեստագործական ուսումնարանում խանդավառությամբ են խոսում դրա մասին, համոզված են, ոլորտի զարգացումը նոր հեռանկարներ կուրվագծի նաև իրենց կրթօջախի համար։ Եզնիկ Մոզյան ուսումնարանը առայժմ միայն արևային էներգիա օգտագործողների թվում է, սակայն շուտով կդառնա Արցախում միակը, որը նաև մասնագետներ կպատրաստի ոլորտում աշխատելու համար։ Աշխատուժի ապակա պահանջարկին պատրաստվում են։ Ուսումնարանի 92 սաներից 24-ն Արցախի համար այս նոր բնագավառին առնչվող մասնագիտություններն են սովորում։ Դասախոսները պատրաստվում են պահանջարկի բումին և խնդրին մոտենում են ամենայն պատասխանատվությամբ։ Բացատրում ենք ավելի խորը նույնիսկ էլեկտրոտեխնիկայի հիմնավոր բանաձևերը, հոսանքի, էլեկտրոէներգիայի հաշվարկի, էլեկտրոէներգիայի պարամետրերի հաշվարկի, բոլոր բանաձևերը, ու իսկ ասեի բավականին շատ արդյունավետ, իրանք եւ ունեն բազան, եւ շատ արդյունավետ համուտ կերպով ընկալում են ամեն ինչ։ Ոլորտը սպասարկող մասնագետների վերապատրաստման ծրագիրը նախատեսվում է գործարկել 2018-ի գարնանը։ Երիտասարդ դասախոսներից մեկը ներկայումս Ֆրանսիայում որակավորում է ստանում։ Մոզյանում բավականին հավակնոտ նպատակ են դրել իրենց առջև։ 2020 թվականին արդեն իսկ մենք կունենանք թե Հայաստանում, թե Արցախում միակ կենտրոնը, որտեղ որ արևային էներգետիկայի հետ կապված մասնագետներ կվերապատրաստվեն։ Կենտրոնի կայացման այսօր էլ աջակցում է Ֆրանսիայի հայկական հիմնադրամը, եթե դրան գումարվի նաև պետության շահագրգռվածությունը, ապա ով գիտե, գուցե հենց այս պատանիները կդառնան Արցախում արևային էներգետիկայի ենթակառուցվածքների ստեղծողները։ Իսկ ինչու՞ միայն Արցախում։ Հայաստանի Հանրապետությունը, որտեղ արդեն ձևավորված է համապատասխան օրենսդրական դաշտ նաև արևային էներգիայի օգտագործման համար, մոտ ժամանակներս ևս մասնագետների կարիք կունենան։ Ընդամենը մի քանի օր առաջ Աբու Դաբիում Հայաստանի էներգետիկ ենթակառուցվածքների և բնական պաշարների նախարարության ու Արաբական Միացյալ Էմիրությունների Ocean Holding ընկերության միջև ստորագրվել է փոխմբռնման հուշագիր, ըստ որի Արաբական ընկերությունը ընթացիկ տարվանից սկսած Հայաստանում $100 միլիոն կներդնի ֆոտովոլտաիկ կայաններ կառուցելու և դրանք գործարկելու համար։